Այս գործընթացը հարված եմ գնահատում ոչ միայն տվյալ փաստաբանի, ոչ միայն Էրիկ Ալեքսանյանի գործունեությանը, նրա պաշտպանյալների գործերի հետ կապված, այլ նաև ակնհայտորեն վնասում է նաև ցանկացած փաստաբանի շահին և գործունեությանը։ Հասարակության մեջ փաստաբանը այսօր ունի շատ բարձր գնահատական և դեր, ու նման շոուների կազմակերպմամբ, նման հնչեղություն, որը իրականության հետ ընդհանրապես կապ չունի, հնչեղություն ունեցող գործերով հատկապես փաստաբաններին, փորձելով պատժել, որը բնականաբար չի հաջողվելու և չի կարող վախեցնել փաստաբանին, փորձելով պատժել, ուղղակի հասարակության մեջ որոշակի տրամադրվածություն են փորձում ստեղծել, բոլոր փաստաբանների նկատմամբ, փաստաբանական գործունեության նկատմամբ, բայց իսկ պատճառով կարծում եմ, որ սա ոչ միայն անձնավորված Էրիկ Ալեքսանյանի խնդիրն ու գործն է, և արդարության հասնելը միայն Էրիկ Ալեքսանյանի խնդիրն է, այլ նաև ամբողջ փաստաբանական համայնքի, որովհետև այն գործողությունը, որի համար, որ այս պահին գործընթաց է սկսվել քրեական գործի շրջանակներում Էրիկ Ալեքսանյանի դեմ, ոչ մեկս ապահովագրված չենք։ Օրենքով սահմանված ցանկացած գործողություն, որը որ կատարել է Էրիկ Ալեքսանյանը, այս պահին գնահատվում է որպես օժանդակում, բնականաբար ցանկացած փաստաբան կատարում է համապատասխան դատավարական գործողությունը, որը սահմանված է օրենքով և որը բնականաբար իր պաշտպանյալի իրավունքն է բարձրացնում, կատարում ենք բոլորս։ Այսինքն այս պահին արձագանքելը մեր բոլորին պարտականությունն է, կարծում եմ, և արձանագրելը, և վերհանելու հասարակությանը տեղեկացնելը այն, ինչ որ իրականում կատարվում է, այլ ոչ թե այն, ինչը որ մատուցվում է իրավապահ համակարգի կողմից, այսինքն փաստաբանը կաշարքի միջնորդություն արեց կամ կաշարքի օժանդակում կատարեց, որը որ իրականում չկա նման բան։ Կարծում եմ ուղված է ոչ միայն Էրիկ Ալեքսանյանի, այլ նաև ամբողջ փաստաբանական համայնքի դերի, նշանակության նվաստացման դեմ։